Ya no estás más a mi lado, corazón. Ամանորի ուրախ և շքեղ կարնավալ լավագույն ռեստորաններից մեկում, Միրաժ բանկետ հոլ, դեկտեմբերի 31-ին, երեկոյան ժամը 9-ին։ Հրավիրում ենք բոլորին Ամանորի նվիրված ուրախ և զվարճալի տոնահանդեսին մասնակցությամբ սիրված երգիչ Կարենը իր նվագախմբով, Կարինան իր մոդեռն պարային համարներով DJ Greg-ը և ամբողջ երեկո ձեզ հետ կլինի դերասան հանդիսավար Արամ Մխիթարյանը, ինչպես նաև կլինեն անակնկալներ, ձմեր պապի և նվերներ։ Տոմսի արժեքն ընդամենը $120, այսօր արդեն ապահովեք ձեր տեղերը, զանգահարեք։